1. Բարև ձեզ։ Եկեք լուծենք այս խնդիրը։ Ուրեմն մեզ պետք է գրել մի հատ ֆունկցիա, որի անունը max է, որը ուրեմն վերցնում է մի զանգված արժեքների եւ վերադարձնում է նույն թվերի կոնկրետ եւ վերադարձնում է ուրեմն ամենամեծ թիվը, չէ՞։ Okay, դե եկեք գրենք ուրեմն function max, որը վերցնում է մի հատ զանգված եւ վերադարձնում է ամենամեծը։ Նու մի քանի մոտեցում կա այստեղ։ Ամենապրիմիտիվը դա նաև, որ մենք կարող ենք ուրեմն ստեղծենք մի հատ փոփոխական max val, ամենամեծ թիվը, եւ իրեն վերագրենք ուրեմն զանգվածի առաջին արժեքը։ Հետո loop-ով for let i equals 1, i քանի դեռ ավելի քիչ է const r.length, i++, այսինքն դե 0-ն արդեն նայել ենք, դες որ 0-ն էլ պետք չի նայել, մենք պետքա ուրեմն 1-ի index-ով index-ի արժեքը նայենք եւ համատեք դրա հետ եւ վերցնենք ամենամեծը, անցնենք հաջորդին, վերցնենք ամենամեծը, անցնենք հաջորդին ու տենց գնանք միջով վերջ։ Եվ վերջում ուրեմն մենք վերադարձնենք return max val։ Okay, իմաստեր ինչ ենք անում։ Ստեղ ընդհանրապես համեմատում ենք եղած արժեքը, այսինքն const val r i, այս val-ը համեմատում ենք max val-ի հետ։ Ու եթե if val-ը ավելի մեծ է const max val, ապա edge ժամանակ ուրեմն max val-ը դառնում է հենց այդ val-ը, հա, ու հաջորդ անգամ հենց իր հետ կհամեմատենք հաջորդ արժեքը եւ այն եւ այն sense պատթվելով կգնանք միջով հասնենք մեր նպատակին։ Ու sense ուրեմն եկեք ուրեմն ստուգենք կաշխատի արդյոք մեր ուրեմն կոդը alert sense անենք, աշխատացնենք, ստացանք 100, այո, ճիշտ է պատասխանը, այսինքն եթե ստեղ սա լիներ 320, 320-ն է վերադասնում, եթե ստեղ լիներ 999, ու աշխատացնենք, ահա, խնդրեմ 999, okay, cool, սա ամենապարզ, ամենապրիմիտիվ ճանապարհն է, էլ ինչ կարող ենք անենք, դե, նայեք, քանի որ մենք ունենք զանգված, որի մեջ կան շատ արժեքներ եւ մեզ պետք է ստանալ մի արժեք, դե դա ոնց որ շատից միջև քիչ, շատ մեծ զանգվածից միջև մի արժեք reduce, չէ՞, մենք դա գործիք ունենք, որը հիմնականում օգտագործում ենք շատից իջնել դեպի փոքր։ Դե եկեք տեսնենք reduce-ով ինչպես սա կարելի է լուծել։ Ուրեմն կարող ենք ուրեմն վերադարձնենք r.reduce, սա արդյունքը, որը ուրեմն կվերցնի մի հատ ֆունկցիա եւ սկզնական ինչ որ մի արժեք։ Դե կարող ենք օրինակ սկսենք r0-ից։ Եվ ստեղ ուրեմն մենք կվերցնենք մեր aggregator-ը եւ այս բաղի արժեքը։ Եվ հիմա ընդհանրապես տենց ստեղ ստուգում ենք, ասում ենք, եթե aggregator-ը ավելի մեծ, ավելի փոքր կամ val-ը ավելի մեծ է քան մեր aggregator-ը, ապա այդ ժամանակ եկեք վերադարձնենք val-ը։ Մնացած բոլոր դեպքերում վերադարձրենք ուրեմն aggregator-ը։ Ինչ որ sense մի բան, եկեք հիմա սա ստուգենք, նորից նույն տեստը կարող ենք անենք, alert, sense, աշխատացնենք եւ այո, ստանում ենք 100։ Հիմա ձեզ ասեմ մի հատ գաղտնիք։ Եթե դուք չտակ նախնական արժեք, ինքը ոնց որ by default, այսինքն automatic, վերցնում է առաջին արժեքը որպես aggregator-ի արժեք։ Այսինքն առանց սրա առաջին անգամ, երբ որ սա կանչվի, հեսա մի հատ debugger-ով ցույց տամ, որ տեսնեք։ Եթե, այսինքն ինչ կլինի, եթե մենք ուրեմն նախնական արժեք չտանք, նայեք ինչ կլինի։ Ուրեմն բացենք, աշխատացնենք մեր debugger-ը։ Ահա, նայեք, առաջին անգամ որ աշխատեց, aggregator-ի մեջ կա 5, տեսեք, առաջին արժեքը։ Իս val-ը արդեն երկրորդ index-ի արժեքն է։ Այսինքն ինչ է ստացվում, որ ինքը, եթե նախնական արժեք չեք տալիս, ինքը aggregator-ի մեջ դնում է առաջին արժեքը եւ ամիջապես ֆունկցիային կանչում է երկրորդ արժեքով։ Okay, դա մի հատ տրուկ կա։ Որը մի քիչ ավելի ոնց որ մաքշում է մեր կոդը, դրա համար կարելի է այդպես անել։ Նայել կաշխատի, սայել կաշխատի, սա ուղղակի ինչպես տեսնում եք, մի քիչ ավելի բարձր է։ Այսինքն ինչ է ստացվում, որ aggregator-ը առաջին անգամ ընդունում է առաջին արժեքը, այս օրինակում 5, հա, եւ առաջին անգամ այս ֆունկցիան կանչվում է երկրորդ արժեքով, այսինքն 28-ը գնում է, մտնում է val-ի մեջ։ Եվ մենք համեմատում ենք 5-ն ու 28-ը, եւ ուրեմն եթե հիմիկվա արժեքը, այսինքն 28-ը ավելի մեծ է, քան
ագրեգատորը, որը 5 է, վերադասվում ենք 28, հա, որը տենց էլ անում ենք։ Հաջորդ անգամ ագրեգատորը հիմա ունի 28, եւ հիմա ագրեգատոր ունի 28, իսկ արժեքը value ունի 99-ը։ Իրենց են համեմատում ամենամեծ թիվը վերադասվում ենք եւ այլն եւ այլն եւ այսպես պատտվում ենք միջով հասնում ենք մեր նպատակին։ Հիմա մենք math object-ի մասին ենք խոսած, չէ՞։ Իսկ math object-ը ունի min եւ max։ Այսինքն ստե ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք ստե վերադառնանք math.max այս երկու արժեքի՝ aggregate-ը եւ value։ Okay, սա էլ կաշխատի։ Նայեք։ Okay, ճիշտ աշխատում է, չէ՞։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք վերադառնում ենք երկու թիվ, ինքը վերադառնում է այդ երկու թվի ամենամեծ թիվը, max թիվը։ Եվ դա մենք վերադասում ենք որպես հաջորդ ագրեգատորի արժեք, որը նորից այդ ագրեգատորի եւ հիմիկվա արժեքի մաքսն ավելացնում, վերադասում է որպես հաջորդ ագրեգատորի արժեք, եւ այսպես պատտվում է եւ վերջում ինչ որ արժեք ունի այդ ագրեգատորը, դա էլ վերադարձվում է։ Այսինքն, այս ամեն ինչի արդյունքը ամենավերջին ագրեգատորի արժեքն է։ Okay։ Որը եթե max-ն ենք վերցնում, իսկ ինչ, իսկ եթե min պետքա գրենք, ընդհանրապես սա կփոխենք min, սա կփոխենք min, ստեղ էլ min, ահա, հիմա կվերցնի ամենափոքրը, 5-ը, okay։ Okay, շատ լավ, ամեն ինչ աշխատում է, հիմա եկեք ձեզ ցույց տամ մի հատ դրուկ։ Okay, եթե մենք աշխատում ենք թվերով, մենք գիտենք, որ եկեք վերադառնանք math max-ին։ Maxim, ահա։ Մենք գիտենք, որ math.max-ին կարելի է տալ լիքը տարբեր թվեր եւ ինքը կվերադասնի ամենափոքրիկ թիվը, չէ՞։ Okay, հիմա ինչպես դա կարելի է անել։ Հիմա նայեք, եթե մենք կարող ենք վերադասնենք math.max, բայց հիմա ստեղ ինչ անենք։ Մենք r չենք կարող իրեն փոխանցենք։ Ինչու՞, որտեվ max-ը զանգված չի վերցնում։ Նա վերցնում է առանձին արժեքներ, հա։ Այսինքն, եթե մեզ զանգվածի մեջ կան 5, 28, 99 եւ այլ, ինքը չի ուզում զանգված։ Ինքը ուզում է առանձին 5, հետո որպես երկրորդ արժեք 28, հետո որպես երրորդ արժեք 99 եւ այլն եւ այլն։ Ինչպես կարելի է զանգվածից ստանալ իր առանձին արժեքները։ Այսինքն զանգվածից ստանալ հենց առանձին արժեքները, որպեսզի մենք կարողանանք max-ին կանչենք։ Պարզվում է մի հատ տրուկ կա, հա։ Ուրեմն նայեք, դնում ենք get get get։ Տեսակ, get get get։ Այս get get get-ը ի՞նչ է նշանակում։ Get get get-ը նշանակում է այս զանգվածի արժեքները վերցրու եւ առանձնացրու։ Անունը այս օպերատորի կոչվում է spread։ Okay, spread ֆոնց որ նոսենս սփրի, հա, այսպես ասած։ Այսինքն, մեզ զանգվածի առանձին արժեքները մենք սենց բացում ենք եւ սենց սփրում ենք դեպի դուրս։ Եվ ի՞նչ կստացվի։ Այսինքն, նայեք, որպեսզի մի հատ օրինակ պատկերացնենք, եթե մենք ունենք, եկեք սենց անենք, ուրեմն let a, որի մեջ կա 5, 6, 7, եւ մենք կանչենք ինչ որ մի ֆունկցիա, որը ասենք թե գոյություն ունի get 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 a-ով, դա նույնն է, ինչպես որ մենք կանչենք այս ֆունկցիան 5-ով, 6-ով եւ 7-ով, այսպես։ Okay, այսինքն սա նույնն է, ինչպես որ սա։ Պատկերացեցիք, որ ինչու, որովհետեւ էլի ինքը բոլոր անդամների a-ի, այսինքն 5-ին, 6-ին եւ 7-ին վերցնում է եւ առանձնացնում է, վերադասում է որպես առանձին արժեքներ, որոնք որ մենք կարող ենք պաստանք այս ֆունկցիային։ Եվ ահա ինքը ուրեմն կաշխատի առանձին 5-ի, 6-ի եւ 7-ով։ Այսինքն, հիմա եթե մենք վերադառնանք մեր գործողությանը, մենք եթե ուրեմն spread անենք այս զանգվածը, որը գալիս է մտնում ստե որպես փոխական, իրեն spread անենք, math-ը հիմա կընդունի ոչ թե զանգված, այլ զանգվածի առանձին անդամները։ Այսինքն, ու ինքը կաշխատի առանձին, ուրեմն 5 որպես առաջին արգյումենտ, 28 որպես երկրորդ արգյումենտ, 99 եւ այլն եւ այլն առանձին, եւ կանի են ինչ որ ինքը անում, այսինքն ինքը տրված արժեքներից ամենամեծը կվերադասնի։ Եկեք տեսնենք սա աշխատում է։ Ահա, խնդրեմ, ստացանք 100։ Այս spread օպերատորը իրական շատ հետաքրքիր է։ Ինչու՞, որտեղ մենք կարող ենք իրեն օգտագործենք նաև այսպես։ Նայեք, պատկերացրեք, մենք ունենք մի հատ զանգված, let a, որի մեջ կա, չգիտեմ, 5, 10 եւ 20, չէ՞։
Հիմա մենք ունենք ուզում ենք ստեղծենք մի հատ ուրիշ զանգված, որի մեջ կա, ասենք թե 7, 8, 9 եւ բոլոր այս անդամները, որի մեջ կան A-ը։ Նայեք ինչ կարող ենք անենք. Spread A։ Սա ինչ է նշանակում։ Սա հիշեք, նույնն է, ինչպես որ մենք A-ի անդամները առանձին գրեինք, այսինքն եթե ստեղ գրեինք 6, 10 եւ 20։ Հա՞։ Այսինքն սա նույնն է, ինչպես որ սա։ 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 Okay? Այսինքն spread, with spread-ը իմիջալոց կարող ենք ուր ուզենք դնենք, այսինքն կարող ենք օրինակ դնենք այստեղ։ Սա նշանակում է, որ մենք վերջում կստանանք մի զանգված, որի մեջ կլինի 7, հետո 6, հետո 10, հետո 20, հետո նոր 8 եւ 9։ Okay? Սա շատ հարմար բան է, այդ spread օպերատորը, որի մասին մենք էլի խոսանք ապագայում։ Այսինքն, հիմա եթե մենք վերադառնանք այստեղ, նայեք ինչ հարմար է։ Իմիջիալոց, քանի որ մենք արդեն spread օպերատորը կարող ենք օգտագործենք, մենք արդեն նույնիսկ կարիք չունենք math ֆունկցիա ստեղծելու, մենք ընդհանրապես կարող ենք ասենք, ուրեմն math.max եւ ստեղ ընդհանրապես անենք get get get, այս զանգվածի, այս այլևս այդ մեջ պետք չի եւ սա մեզ ուրեմն կտա 100։ Կամ իհարկե առանց զանգվածի կարող ենք ուղղակի առանձին արժեքները փոխանցել, սա էլ հանգիստ կաշխատի։ Ուղղակի խնդիրն այն է, որ մեզ պետք է ստեղծել մի հատ ֆունկցիա, որը վերցնում է զանգված, դրա համար է ի զանգվածը spread անում։ Բայց եթե այդպես խնդիր չկա, մենք կարող ենք առանձին արժեքները տանք math.max-ին եւ նա կվերադառնի ամենամեծ թիվը։ Այդքան բան, հուսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք, առայժմ։